Այ քիչ առաջ դուք քվեարկեցիք, որ չեք վստահում Նիկոլ Փաշինյանի իշխանությանը։ Խնդրում եմ ներկայացրեք, ինչով է պայմանավորված ձեր այս քվեարկությունը կամ որոշումը։ Ասեք, պրոստո չեմ ուզում այդ ազգանունն ասեմ, կեղտոտ եմ։ Էն որ նրա համար ես ուրա, ինչ ենք ասել։ Երկիրը վաճառեց, ինչ ասում ա սուտ ասում, էլ ինչի համար ես նրան վստահ եմ։ Էն 18 թվին էլ չեմ ընտրել իրան, դրանից հետո էլ չեմ ընտրել, մինչև հիմա էլ չեմ վստահում։ Ես եղել եմ առաջի պատերազմի մասնակից, այս կառավարությանը ես ոչ մի բանի չեմ վստահում։ Ասում է, այնքան լավ խաղաղության պայմանագիր են կնքել, որ ադրբեջանցիները նախանձում են։ Դրա համար երկու օր առաջ աերոպորտի ճամփեն փակեցին մեր կռվող տղերքը։ Ադրբեջանցիները Երևանում դրոշը ավտոյի քամակի կապած բան են գալիս։ Լավ ա, չէ՞։ Շատ լավ ա, թող գան, թող գան, երևի իր համար լավ ա։ Թող գան, ինա այդքան լավ մարդ ա, իր տղուն խի չպահում Իրաստանը։ Ինչի ա արատում, ինչ որ գարաժում մնում։ Հայկ ջան, այլընտրանքը ինչպես եք տեսնում։ Մենակ ինքը չլինի, ով ուզում ա գա, հա, Սերժն էլ չլինի։ Ինչու՞։ Չեմ ուզում, չեմ վստահում։ Նոր ուժ եք ուզում։ Ով ուզում ա լինի, մեկ էդ դոգն ա ոտի կանգնել, չգիտեմ։ Թող Քոչարյանը գա, իրա տղեն գա, մենակ թե դրանք չլինեն։ Էդ հեշտ ու հանգիստ հանձնին, չէ՞, կառավարությունը հանձնին դրանց։ Հիմա տեսանք ինչ օրի ենք։ Եթե իշխանափոխություն լինի, հայկական Արցախի էջը կվերաբացվի ըստ ձեզ։ Պիտի վերաբացվի, բայց պիտի անի։ Այսինքն տեսնում եք հնարավորություն։ Հա, բա այդքան արցախցիները եկան ստե, պիտի հետ գնան իրանց տները։ Էդ ոնց է ադրբեջանցին ասում է, Հայաստանում ապրել եմ, իմ գյուղն է, բա թող մերոնք էլ ասեն, նրանք են մեր գյուղը, Սումգայիթը, Բաքուն, Կիրովաբադը, Շահումյանը, Արցախը լրիվ։ Չեն ուզում, չէ, մերոնք չեն ուզում։ Մեր Արծվաշենը չեն ուզում։ Ասում եմ, մեզ պետք չի, ինչ ենք անում։ Կա Սև լիճը ինչ ենք անում, դե մեզի պետք է։ Սարերը ձյուն ա, ինչ ենք անում, պետք չի մեզ։ Թող տան, Տեսնում եք, որովհետև իրենք ասում են պարտված ենք, չենք կարող, հնարավորություններ չունենք։ Ինչի ենք պարտված է։ Մենք չենք, ժողովուրդը չի պարտվել, զինվորը չի պարտվել, պարտվել է կառավարությունը, ինչի։ Են ցույց են տալիս Սովետաշենի զիբիլանոցում պաշտպանության նախարարության ֆորմեքը թափած։ Թափ թազա ֆորմեք ինչի են թափել։ Չէր կարելի օգտագործել։ Կարելի էր, չէ՞։ Կամ են Մելքոնյան կա, նախկին պաշտպանության նախարարության, հա, Գագիկը, թիկունքի պետը։ Բա այդ նախկին չէր, առաջ թալանուղի ինքը չէր, որ զինվորների մատարասները հավաքում տանում, երես փոխում, թազա երես դնում, դառնում էր թազա մատարաս։ Էդ ուր էր գնում այդ փողերը։ Այդ ձև թալանեցին, հետո ասում է, դե թալանվեց։ Ասում է, զենքը հո չեք վերցնելու, գնանք Բաքու, ազատենք մեր գերիներին։ Ինչ։ Ասում է, զենքը հո չեք վերցնելու, գնանք Բաքու, ազատենք մեր գերիներին։ Մեր գերիների։ Գագիկ Մելքոնյանն է ասում։ Բա խի չգնալու։ Բա այդ ինչի իրանց գերիներին հետ տվին։ Իրանց մարդասպանից տեղից բռնին հետ տվին։ Ինչի լրիվ ականապատված դաշտերի քարտեզը հետ տվին։ Ինչի՞ չպիտի գնան։ Բա եթե մեր նայ նրանք ոնց է ուրիշի համար գալիս են, մենք մերի համար չեն գնա։ Ասում են, նախ պիտի այնպես անեին, որ գերի չընկնեին, որ հետո Ոնց էլ հիմա ոնց գերի, պատերազմ էր, ոնց չընկնեին։ Գերի չընկնեին, թող փակեին։ Ռուսին ասին, դու գործ չունես, գնա ստեղից, պետք չես դու։ Էդ ինչի Շուշիի փողերը հանելուց օդ փակվեց, կարողացան փակեն, փողերը հանին, ուրա, բերին բաժանին մեզի։ Մեկն ու մեկը ստացել եք այդ փողից։ Քարամյանը բերեց, չէ՞։ Քարամյանը ինչա, Արգիշտի Քարամյանը։ Շուշիի բանկերից փողերը բերեց։ Դե թող գնա բերի։ Թող գնա դրից է գերիներին բերի։ Եվրոպան կանգնում ասում է գերիներին բաց թողեք, իսկ սրանք ոչ մի բան չեն ասում։